Այս դժվարին պահին այս օգնությունը կազմակերպել է մեր համագյուղացի մեծ հեղինակություն վայելող Ռաֆիկ Աղջոյանի թոռը, Ռաֆիկ Աղջոյանը։ Նա այս պահին գտնվում է արդ երկրում Հայաստանում, բայց այս դժվարին պահին նա իր ձեռքը մեկնեց մեր ժողովրդին օգնելու համար։ Ներկա պահին ով գյուղում ապրում է, յուրաքանչյուր ընտանիքի մեկ պարկ ալյուր, մոտավորապես 150 պարկ ալյուր։ Թող շատ ունենա, ասպարտին արևը պայսի չակաության հետ շատ լավ հասավոգության, միշտ առողջ երջանի գաբրի, շատ շատ կեղով գոյենք, Սլավի գենա, տղեցենա, սաղենա։ Մեծ օգնություն է, վիրուսի, կորոնավիրուսի ինչի պայմանում, ահագին օգնություն է ժողովրդին, որ ժողովուրդը հիմնական մասը Ռուսաստանի տաշնություն գետային աշխատելու, հնարավորություն չունեին ապրուստի միջորդ հայթայթելու, նաղբի ահագին պահ է ժողովրդի համար, էլի մի ամիս յոլա տանիք երևի տուն գելու։ Օգնություն է հասնի գեր մարդկանց, շատ տեղին օգնություն է ու շնորհակալություն կհայտնենք մեր կողմից Ռաֆիկ և Ռաֆիկ Աղջոյանի, մեծ և փոքր Ռաֆիկ Աղջոյանի, որտեղ իրենց մարդկային դերսևորումները արդեն կատարեն գմարդիկ է, կես գան ինչ պահեր են, օգտագործեն, որ գեղացիկ իրենց կավես գան, չես գան կորոնավիրուսի մինուս կողմերը։ Thank you.